պատկանում, բայց բավական է շորցիկով, մենք որ մի հատ շորցիկ ենք հագնում, մենք որ մի հատ բաց ենք հագնում, մենք աչքի, բոլորի աչքին անբարոյական ենք երևում, բայց երկրի համար մեկ դեմքի կինը, տիկին վարչապետուհին, Նիկոլի ամուսինը, ես դա միշտ շեշտել եմ, որ Աննան Նիկոլի ամուսինն է, Նիկոլը Աննայի կինն է, ոտքերը բացած բերքը հավաք, խնձորը հավաք անում, սրանց այդ խնձորը հավաքը կպնի իրանց գլխին։ Դուք հասկանում եք մեռելոցից մեկ տարին, այո, 12,000 երեխա գլուխները կերան, իսկ իրանք ստորի նման ասում են 3700 իրենց խոսքը չգիտեմ 50 պլյուս մինուս հանած, դուք հասկանում եք ովքեր են սրանք, հիմա ես ձեզ ասում եմ, սրանք մեր ու աղջիկ, Նիկոլի ընտանիքը, Նիկոլից բռնած, իրենց այնպես են պահում, և Նիկոլին սատարող մարդիկ, ոնց որ ամբողջ Բաքուն գրավել են, դուք հասկանում եք խայտառակության մենք որ գագաթնակետում ենք հասել, այս ազգը իրան այնպես է պահում, ոնց որ ամբողջ Բաքուն սրան գրավել են, Նիկոլը գնացել է Մակի ամբիոնից, թավիշը խաղացնում, թավիշ եմ քեզ, այ թավիշը ինչի բերեց մեզ, խաղաղություն է գնացել մուրում, հասկանում ես այս փնթին, խաղաղություն է մուրում, ես ձեզ ախր չեմ ուզում ցուցաբերեմ, ես հենց հիմա ձեզ եկեք ցույց տամ, բայց շատ մոտիկից ցույց մի տվեք էլի, ես ձեզ ուղղակի խնդրում եմ, ես հիմա ձեզ այստեղ ուրա շատ մոտիկից, չգիտեմ, ցույց մի տվեք։ Կացինով թուրքը, ոնց է հայ տղայի գլուխը տալիս կոտրում, ով ուզում է, ինչ անեմ, ես այս վիդեոն տեղադրեմ, այս սրանց ընտանիքի անդամների էջին, միանգամից էջս կբլոկվի, ու սա գնացել է Մակի ամբիոնից, սա իրա թավիշով, զզվցրեց, խաղաղություն է մուրում, այն ժամանակը Թավիշով տարած 12,000 բանը, անդամալություն ենք, գերիներ ունենք, թավիշով, բայց... Այո, հիմա ես դա ասեմ, ես նորից ևս հիշեցնեմ մեր հանրությանը, գնացել կանգնելա մուրումա, սա մի պրոֆեսիոնալ քայլ է ինքը անում, հասկանում եք, էլ ավելի է զոմբիացնում, հա, իրեն սատարող մասային, հասկանում եք, այնտեղից թավիշ է խաղացնում, բայց թուրքը քայլելով եկել հասել է Սևան, այ որ Ալիև ասում էր Սևան բիզիմդիր, Սևանում չայ եմ խմելու, արդեն ինքը կես բաժակ խմել է, շորժան, վերին շորժան, պարզապես այո արդեն օրինական օկուպացրել են, դրոշը տեղադրել են, բա Գեղարքունիքի մարզի բնակիչներ, հատկապես վարդենիսցիներ, սալամ ալեյկում, դուք հիշում եք, Նիկոլը եկել էր, այնտեղի կնանիք, միսես կախվել էին վզից, մեր պաչպչում էին, գառ էին մորթում ոտքերի տակ, իդեպ ես ձեզ մի բան բացահայտեմ, հիշում եք ինչ որ մի երիտասարդ տարիքով կին, միջին տարիքին ներեցեք, երասխից որ ելույթ էր ունենում, ապուշի դեմքով կանգնած, կատարյալ ապուշ, դեմքով կանգնած, լրագրողը երբ որ հարց է տալիս, ասում է, դուք ձեզ լավ եք զգում երասխում, հա, անկախության օրը, ամբողջ համացանցը հայոյում էր այդ կնոջը, որ ասեց, այո, ասեց ձեր երեխաները էլի լավ են զգում կրակոցների տակ, այո, ես ձեզ ասեմ, այնտեղի գյուղապետը ով է, և այդ գյուղապետին հարցրեք, այդ կինը քո ի՞նչն է եղել, և այդտեղից շատ բաներ արդեն կհասկանաք, սատկի սրանց նման դրանք լինեն թե կանայք, դրանք լինեն թե տղամարդիկ, ես ասել եմ և կրկնում են, ինչքան էլ ուզում է ինձ իրենք մեղադրեն, ասեն սուր ես քննադատում, կամ Նիկոլին սատարող մասային նախիր ես ասում, այո, այլ անուն չկա, որովհետև նախիրը պիտի չնստես, յոնջան դնես դեմը ասես, ցավը տանեմ, էլ քեզ ոնց բացատրենք, որ Նիկոլը եկել է մեր հայրենիքը կործանելու, Նիկոլի ընտանիքը ծաղրում է մեր տղեկին, հերոսացած տղեկին, եթե Նիկոլը, այ հիմա բոլորիդ հարցնում եմ, բերեցին ամսի 21-ի օրը, ափալ-թափալ, տոն էին նշում, ամսի 27-ը, ինչու սքո օր չհայտարարվեց, Կամ ասենք մեկ րոպեով
1 րոպեով Նիկոլը լռության կոչ արեց։ Դուք ուղիղ ժամը 11-ին, հա? Դուք տեսաք Երևանում եւ Հայաստանի բոլոր տարածքներում որևիցե մեկ այդ լռության ազդակը դուք նկատեցիք։ Հիմա ես սովորացնեմ քեզ, Նիկոլ, մատ կնգատ քաշի կողքդ, Մայրամիկին էլ էս մի կողքը։ Լսեք, այդ որ ձեր ճիվաղները տնական արաղը կամ այդ կծու բիբարը բաժակի մեջտեղը չգիտեմ, ինչի կարոտ են իրենք դա են նմանացրել, հասկանում ես ու տեղադրել են, դրանից հետո ամաչեցին, հեռացրեցին, արկղովը, խնձորը, կանաչ խնձորը իրենց նման քյալ, շորցիկով ոտքերը բաց, երկրի վարչապետի կինն է տեղադրում, ասում է բերքահավաք, դե հիմա եկեք ես ձեզ բերքահավաք անեմ։ Երբ որ հայտարարում ես, թեկուզ 1 րոպե լռություն բացատրի, ինչպես դա պետք է լինի։ Առնվազն ամբողջ Հայաստանի տարածքում յուրաքանչյուր վարող մեքենա մարդ պետք է ուղիղ ժամը 11-ին բոլորը ուզում է դա կարմիրի տակով անցնելուց լինեին, կանաչի տակով անցնելուց լինեին, պիտի բոլորը կանգնեին, անգամ սիգնալները սեղմեին, այդպես են հարգում զոհվածների, բացեք տեսեք յուրաքանչյուր երկրում ոնց են հարգում, 1 րոպե անշարժ կանգնեին, դա էր հարգանքի տուրքը լինելու, ով հարգեց ամսի 29-ին ժամը 11-ին մեր տղաների հիշատակը, ոնց որ սրանք, այն որ եռաբլուր թիկնապաներին ժողովրդին ծեծելով տականքը մտավ եռաբլուր, այսօր էլ երևի ժամերն էր խառնել, պիտի գնար խաշ ուտելու 7-ից գողեգող գնաց եռաբլուր, իրան նկարեց գցեց, հասկանում եք ամբողջ աշխարհը թքում է սրանց երեսին, ոչ մի երկրում, այո, նման հասկացողություն չկա, երկրի ղեկավարը ոստիկաններով, էլ ռազմականով, սնայպերներով թաքուն, գնում է եռաբլուր, վախենում է, որ եռաբլուրի ծնողները թքեն ճակատիդ, վիզդ պոկեն, Այս ինչ է կատարում, գնացել է մակի ամբիոնից էլ խաղաղություն է մուրում է այն ժամանակ, ինչ ես մուրում, գերիների հարցը լուծել ես, անհետ կորածների հարցը լուծել ես, կամ են Ալյոնան, ներեցեք, Ալենը Սիմոնյան, հա, նկար է հրապարակել իր սթորիի բաժնում, ես դա էլ տեղադրել եմ, սա շիրիմն է մեր տղաների, թարս հետույքով նստել է շիրիմին, այսպես արած ու գրելա 27-09-220 առհամարած ունի մեր տղաների շիրիմը այդ էլ երևի թե անցած տարվա նկարներից է որովհետև երևաց այնտեղ մենակ բանն է ավելացրել տարեթիվը եւ տեղադրելա իր էջում դուք հասկանում եք այս ինչա սա քո օր չհայտարարելը ասենք Ասում եմ, Նիկոլը իր ընտանիքով ու իրեն սատարող, ժեխով, իրենց այնպես են պահում, ոնց որ ամբողջ Բաքուն սրանք գրավել են։ Իսկ տեսեք հաղթանակած տարած Բաքուն, այն կապիկը, այն Ալիևը, այն տուզիկը, Էրդողանի թուլ են։ Տեսեք ոնց հարգեց իր զոհերի հիշատակը։ Եվ հաղթանակ, այո, հաղթանակ տարած երկրի ղեկավարը։ Ոնց հարգեց, արա տականք մեր այդ տղեկը, դուք հասկանում եք, իսկ իրա տիկինը, ասում էր, մահացել են, հանուն ոչինչի, 30 տարի, միանշանակ տվեց, բայց երեկվա այդ բազմահազարանոց, որ սատկել էին, մեր տղաները չեն զոհվել հանուն ոչինչի, Մեր տղաները չնայած մեր տղաների գլուխը կերավ, դուք հիմա նկատեցիք այդքան հազարներով ադրբեջանցի զոհերը։ Մեր տղաները 18 տարեկան ինչ կռիվ են տվել։ Ու ներսից դավաճանեցին մեր այս գյոզալ երեխեքին։ Վայ, այդ կլոունի անունը մի տվեք էլի։ Այդ կլոունի անունը մի տվեք, այն օրն էլ նայում եմ։ Նա մենակ բան է, այդ ինչ է։ Մեդալ է տալիս, գեներալներից բրա, ես իմ ֆեյսբուքյան էջում ստատուս եմ գրել Հայաստանում և Արցախում գտնվող բոլոր գեներալներին, ինչի հետ մենք կարող ենք փոխել, Իրանից 2 հատ գեներալ բերենք մեր հայրենիքը փրկի։ Հրամանատարներ, գեներալներ,
Գնացին կզան Արայիկի տակ, այ հիմա այդ գեներալը գիտի ողջույն։ Պարտությունից հետո գեներալներ, Արցախի հերոսներ, Արայիկ այդ կլոունը մենակ մեդալ է բաժանում, բոլորի բերանն է փակում։ Մի հատ էլ երեք առանձնազրույց է ունեցել բանի հետ, Նիկոլի հետ, ինչ որ ծրագրեր են մշակում ժողովրդի համար Արցախի։ Տո կլոուն, մինչև պատերազմը ինչի ծախեցիր։ Քո եղած հարստությունը պետականացրեց ամբողջը, ինչ ուներ չուներ։ Ինչի տարար երեխեքի գլուխը կերար, կամ դու ոնց ասեմ, ապետի տղա լինի, ախր տնտեղ տղա էլ չկա, այդ աչկարիկին, կերպարին նայում եք, սա վարչապետ եղած ժամանակ ամբողջը թալանել։ Նիկոլի ինքը տրյապկեն է, Նիկոլի տրյապկեն, ես ձեզ ասեմ։ Ընդեղ ուր է, ընդեղ Արցախի մասին մտածող կա, Արցախի մասին մտածող լիներ, ինք ասենք ենքանով է հաբրգել, որ իրան շրջապատող լակոտները արցախցիներին վախացնում են, որ մեկը մի ձայն չհանի։ Բոգներից կբռնեն, վախի մտնոլորտի մեջ են պահում, նույն այստեղ ժողովրդին են այդ, Նիկոլն էլ իր այդ չեղած հալով, կինն էլ բերքա հավաք, խնձոր հավաքող իդեպ, Աննա ջան, մեր գյուղի խնձորներն էլ են հասել, ցավը տանեմ։ Եկեք գնանք, ձեր մոտ լավ է ստացվում, բայց մի քիչ շորցիկդ մի քիչ էլ կարճացնես։ Այո, թող կան, լուրջ եմ ասում, թող կան տանենք։ Մեր գյուղի խնձորներն էլ, տանձերն էլ, բոլորն հասել է, չկա, իրանց մոտ այդ բերքա հավաքը և գլուխ ուտելը մարդկանց շատ լավ է ստացվում։ Հասկանում եք, մի հատ էլ հիմա ինչ-որ առաջ են բերել օրենքներ, ով խոսի դատեն, ով խոսի գործ հարուցեն, փողեր ուտեն, ինչքան ուզում եք հարուցեք։ Հարուցեք, թքած ունեմ ես, համենայն դեպս ես թքած ունեմ, խոսել եմ, խոսելու եմ և մինչև վերջ ես խոսելու եմ։ Այստեղ նաև ես ուզում եմ խոսել կորոնավիրուսի հետ կապված, այդ տիկին սարսափելին հլը ձեն տվեք գա, այդ ինչ է, այդ Անահիտա, ինչ է, որ մկան ձայնով խոսում են, գիտեք, պարոն վարչապետ, մենք այսօր ունեցանք, չգիտեմ ես իմ ինչքան, ես պրոստո այդ գիտեք ոնց, մի հատ բան ասեմ, որ շատ քիչ է դրա մասին խոսվում, 12,000-ից ավել մենք զոհ ունենք, 15,000 հաշվանդամ տղաներ, այս բայղուշներն էլ ոնց եկան, 6,000-ը արդեն գերազանցել է կորոնավիրուսով մահացած մարդիկ։ Հիմա ես հարց եմ տալիս էլի, այդ ոնց է լինում, այո սրանք ցեղասպան են, եկել են ցեղը վերացնելու, պարզապես ազգին վերացնում են։ Ես ուզում եմ այստեղ մի բան էլի հարցնել, այդ ոնց է լինում, որ տանը պառկած ամենածանր կորոնավիրուսով հիվանդները շատ արագ, մեկ շաբաթ հետո ապաքինվում են, իսկ ով ընկավ հիվանդանոց 40-50 տարեկանից բարձր, բոլորը մահացան։ Այդ ինչ են անում, հետաքրքիր է, ինչ են անում իրենք, և հետո այդ շաննամորտնիկները, որ դուք ստիպում եք, որ ժողովուրդը պետքա կրի, իդեպ ասեմ, որ ես ի սկզբանե երբեք այդ շաննամորտնիկը չեմ կրել, չեմ կրելու, թու, ես այդ վիրուսից չեմ կպել և չեմ էլ կպնելու, հասկանում, որտև ես ձեր շոուներին երբեք մասնակից չեմ լինում, ոչ էլ ձեր այդ կտերը ես ուտող աղջիկ եմ, ասեմ ձեզ, բայց ձեր հիվանդանոցներում, որ բարդակ ա տիրում, ես 2 օր էլ կսպասեմ, քանի որ ես ունեմ այս պահին մտերիմ անձնավորություն, իմ ազգականներից, ովքեր որ անալիզներ են տվել և ինչ-որ կասկածել են կորոնավիրուսային թեստ, որոնք գտնվում են հիվանդանոցում ու են բարդակը ձեր մոտ է գտնվում, ես ունեմ 2 օր սպասելու, հետո դուք ձայնը կլսեք, այնպես որ տիկին սարսափելի նախարարության, նախարար առողջապահության, այդ որ դուք պատվաստվել եք, այդ շաննամորտնիկը ինչի եք կրում, ում եք էշի տեղ դնում, ում եք էշի տեղ դնում և հետո դուք չէ, որ պետքա ստիպեք, սա իմ անձնական մարմինն է, դուք իրավունք չունեք ստիպելու, ես վակցինա սրսկվեմ, թե չսրսկվեմ, հասկացաք, ինչ օրենք ուզում եք հանեք, ինչ ուզում եք արեք, ես միանշանակ թքած ունեմ, որովհետև դուք ձեր թայֆա խմբով եկել եք ազգին վերացնելու, այսքանը, երևի թե լավ ավելացնելու ոչինչ չունեմ, շնորհակալ եմ ձեզ։